հայցում ենք մեր միլիոնավոր սրբերի բարեխոսությունը, մեր արտար պահանջների, մեր իրավունքների վերականգնման և արդարության կողմի բարձրացման։ Աշխարը կճանաչի 20-րդ դարասկզբի ոչ-ճագործությունը, եթե յուրաքանչյուր հայ շարունակի պայքարը ոչ հասելով Թուրքիայի ժխտողական քաղաքականությանը։ Ըստ արմավիրցի մտավորականների դժվարին ճանապարհին ենք, բայց արդարացի պահանջին հասնելու համար պետք է հաղթահարել խոչընդոտները։ Ժամանակի ու տարածության մեջ դժվար է որոշակի իրեղեն ապացույցների հասնել և անել այն, ինչ որ մենք ցանկալին ենք պահանջում։ Բայց ամեն մի ցանգալային հասնում են երևի դժվարին ճանապարհով, մաքարումներով, տարիների ու դարերի միջոցով։ Գեղանկարիչ Մկրտիչ Սարգսյանը հուզված է արտահայտվել Շիրազի դանթեականի միջոցով։ Շիրազը զոր ասել, նա ամեն մի ասելի կարդ է։ Մի հատված հայոց դանթեականից, միթե չպիտի ամեն ապրիլի 24-ին մրցանք հայոց մեզ դատի մասին։ Հայոց ցեղասպանության ճանաչման հարցը մշտապես կլինի արդիական և հայը պահանջատեր է այնքան ժամանակ, քանի դեռ Թուրքիան չի ընդունել պատմական իրողությունը։ Պահանջատերն ենք, հիշում և պահանջում ենք, և դա լինելու է մեր ողջ ապրելակերպի ամբողջ գործընթացի ամենակարևոր սկզբունքներից մեկը։ Այսօր էլ մենք ականատեսնենք, որ թուրքերը ի դեմս ադրբեջանցիների 100 տարի անց փորձեցին ևս սասանել մեր խաղաղությունը, բայց ես համոզված եմ, որ դա իրենց չի հաջողվի, և հարկ մեր հերոս տղաների, որոնք կարողացան ինչպես կանգնացնել, այնպես էլ այն խնդիրները, որ դրված էր նրանց առջև, Հայոց ցեղասպանության 101-րդ տարելիցի միջոցառումները շարունակվում են Արմավիրի մարզի բոլոր համայնքներում։ Անժելա Ստեփանյան, Կարեն Եղազարյան, ժամը լրատվական։